Կրկրակի էքսպրեսո վիվարոյց, ստացեք մակուր շաումի մինչև 50% ճապով էքսպրես բոնուս։ Սաղ քաղաքն է սա, չեմ հասցնում։ Այ ախպեր, դու տենա սարտա շատ, արարար։ Այս դիմացից է քամին պոկը։ Չէ, ընդեղից է նա, ընդեղից է։ Հունդա, Մերսեդես, երկու օպել։ Բալի, բալի, ժողովուրդ։
Հա նկարել եմ դրանք, որ կարգի սվարկա արածելն էին, այս ա, նայ։ Կարևոր մարդու բան չէ, բայց եկա ծախս է սախ։ Շիտոկը ծակ եմ ընտել, ամենաթեթևի իմնա, շիտին։ Հետո, նկարել է։ Դե չէ երևում արդեն։ Ոչ չէ երևում։ Լավա։ Պատկերացա մեջը մարդ ներ։ Մարդ ասել էլ վալը։ Բայց եմ ասում էլի։ Գետին ու շփրտը։ Այս հատվածի ցանգել, հենա, ակնայտ երևում։ Ես ձեր կրիշը լրիվ մաքուր է, ես այդ էլ եմ նկարում, լրիվ մաքուր է, դիմացից է քամին բերի, հինը, դիմացի հատվածից է բերի, այս ամոտեցն է, այս է, մի կիչ այսկն ես նիսան տիտան էլ ավնացել, այս է, Բալիս, բալիս, աղպեր։ Հեսա, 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 մեկ էլ տիղտ կա